Գյումրին ու գյումրեցին այդ հաճույքը ոչ մի թրկահաճո իշխանության չի պատճառելու։ Правильно։ Правильно-ի մասին։ Այսօր փակ դռներում խոսում են խաղաղության համաձայնագիր կոչված ինչ-որ փաստաթղթի մասին, որտեղ գրված է նաև նրա մասին, որ երրորդ պետության ուժ ներկայացնող մեր պետությունում չպիտի լինի, մեր երկրում չպիտի լինի։ Իհարկե դա ի նկատի ունեն ռուսական ռազմաբազա։ Բայց նման որոշում կայացնելուց առաջ նախ դու պիտի ասես դրա փոխարեն ինչ ես առաջարկում։ Որովհետև ռուսական ռազմաբազան Գյումրիում երկու խնդիր է լուծում։ Նախ անվտանգային, երկրորդը տնտեսական։ Ու այդ տնտեսական խնդիրը շատ կարևոր դերակատարություն է ունեցել այդ տնտեսական խնդրի լուծումը։ Երկրաշարժից հետո, երբ մեր քաղաքը գտնվում էր շատ վատ վիճակում, այդ ժամանակ այդ տնտեսական առավելությունները մեր համաքաղաքացիները շատ լավ զգացել են։ Իսկ անվտանգային հարցով ռուսական ռազմաբազայից երբ դու հրաժարվում ես, դու ուղղակի հնարավորություն ես տալիս, որ Գյումրիի կողքը նոր ջարդի ձորեր հայտնվեն։ Մենք դա թույլ չենք տալու։